Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ։ Նոր ալիքի եթերում ձեզ հետ ես եմ Մարին, եւ այսօր մեր օտարալիքի հյուրերին ուղեկցելու ենք Էջմիածնի մայր տաճար, որտեղ նրանք հանդիպելու են ամենայն հայոց կաթողիկոսին։ Այս իրապես քրիստոնյա մարդիկ մեծ հույս ունեն, որ Աստծո հանդեպ իրենց հավատի համար կոտորված մարդկանց եղերնը մեկ օր արդար դատի կարժանանա։ Հաղորդաշարի իրականացման համար առանձնահատուկ շնորհակալություն ենք հայտնում մեր շատ սիրելի հովանավորներին։ Շատ լավ է ձեզ տեսնել։ Ինչպես եք, մարդ եք սպասում։
Ամենայն հայոց կաթողիկոսը իր երախտիքի խոսք ուղեց մեր հյուրերին և օրհնեց նրանց իրենց արդար ու նվիրյալ գործի համար։ Պատվիրեց ներկայացնել եկեղեցու պատմությունն ու դարերի հնություն ունեցող այն բացառիկ նմուշները, որոնք պահպանվում են մայրաթոռում։ Ինչը խորհրդանիշն է այդ երկու քահանայապետերի համահավասար իշխանության։ Մեկը մեկից ոչ ավել է, ոչ վաղաց իշխանություն։ Մեզ համար, հայերիս համար, իբրև սրբազան քահանայապետ մեր ամենայն հայոց հայրապետն է, իսկ կաթոլիկ եկեղեցու համար Հռոմի պապը։ Մեր այբենարանը սկսվում է Ա տարով, ինչը խորհրդանիշն է Արարիչ Աստված Վարի, և վերջանում է Ք տարով, ինչը խորհրդանշում է Քրիստոս։ Այս երկու գնդերը խորհրդանիշն են արևմտյան և արևելյան Հայաստանների, Սփյուռքը և ներկայիս արևելյան Հայաստանը, և վերը պատկերված մեր տերունական ծաղկյախաչը խորհրդանշում է, որ մեր տերունական խաչը հավետ իր հովանին ու օժանդակությունն է բերել մեր հայոց ազգին, մեր հայոց երկրին։ Thank you.
Քիչ առաջ մենք եկեղեցում էինք եւ հանդիպում ունեցանք ամենայն հայոց կաթողիկոսի հետ։ Ինչպիսին են տպավորությունները։ Ես շատ տպավորված եմ թե վեհապարն ինչ ասաց մեր գործունեության վերաբերյալ։ Երևի սա Աստծո կամքն էր, որպեսի ապագայում այսպիսի ոճրագործությունը կանխվի։ Սա անցյալի փաստ է, բայց կապված է այսօրվա հետ, որը մենք ապրում ենք։ Մենք պետք է ասենք, թե ինչ ենք մտածում, արտահայտենք մեր կարծիքը։ Եվ ես աղոթում եմ, որ այն գործը, որ մենք անում ենք, լավ անդրադարձ կունենա բոլոր մարդկանց համար։ Երաժշտությունը եւ արվեստը կարեւոր գործոններ են լավ արդյունքի հասնելու համար։ Իսկապես մեզ պատիվ էր կաթողիկոսին հանդիպելը և տեղեկանալ այն ժառանգությանը, որը պատմականորեն պահպանվել է այս եկեղեցում, որ ներկառուցվել է մեր թվարկությունից առաջ 301 թվականին։ Ես ճիշտ եմ։ Այո։ Եվ մենք աշխարհի տարբեր ծայրից եկած ներկայացուցիչներս եկել ենք կաննելու հայ ժողովրդի կողքին։ Եվ Ադանա երգի միջոցով խոսելու ենք ցեղասպանության մասին։ Եվ կոչ ենք անելու, որ երբևիցե չպետք է մոռանանք։ Եվ ասենք ամբողջ աշխարհին, որ ցեղասպանությունը տեղի է ունեցել, և շատ կարևոր է, որ հիշենք այս օրը։ Կայ, իսկ քո տպավորությունն ինչպիսին է։ Կարծում եմ, սա բոլորից համար էր շատ մեծ և տպավորիչ պահ։ Ես կարծում եմ, որ սա մեծ ուժ և հավատի աղբյուր է։ Ամեն անգամ այստեղ գտնվելով զգում եմ այս եկեղեցու մեծ ուժն ու հավատը, որը մեզ է փոխանցվում։ Չէ՞ որ այն մեզ է հասել շատ հնուց, ինչպես ինքան ասաց, խոսքեր չկան, միայն զգացմունքներ են։ Եվ ինչպես Դենիելը նշեց, մենք շատ ուրախ ենք այստեղ գտնվելու համար, այ ժողովրդի համար և ամբողջ աշխարհի համար։ Մենք բոլորս այսօր մոմ դրեցինք այս սուրբ եկեղեցում և հուսով եմ նույն նպատակով, թող Աստված այն իրականացնի։ Այո։ Շնորհակալություն։ Իսկ դուք ինչ տպավորություն ունեք։ Դժվար է խոսել այս պահին։ Երբ ոտք ես դնում այս սուրբ հողի վրա, դա մեզ համար շատ մեծ պատիվ է։ Եվ ես շատ ուրախ եմ, որ ինձ հնարավորություն ընձեռվեց այցելել այս վայրերը։ Գիտեք, մենք հոգևոր մաքրություն ենք զգում։ Մենք զգում ենք այս իրապես սրբազան վայրը։ Սա սրբություն է ոչ միայն հայերի, այլ ամբողջ քրիստոնյա աշխարհի համար։ Եվ ցեղասպանության զոհերի հիշատակման օրը, այս վայրերը հատուկ նշանակություն են ձեռքբերում և յուրահատուկ զգացում ես ունենում։ Մենք կրկին անգամ ցանկանում ենք շնորհակալություն հայտնել Վեներա Գասպարյանին, ցանկանում ենք շնորհակալություն հայտնել Ara Gevorgyan-ին, որ մեզ հնարավորություն ընձեռնեցին լինել այս վայրերում, և ձեզ ասում ենք։ Վեհապարի ջերմ ընդունելությունից հետո մեր հյուրերը հրավիրված են մշակույթի նախարարություն մամուլի ասուլիսի։ Դենիել Դեքերը, որ իմ աջ կողքին է նստած, ելույթ ունեցավ Սարդարապատում բոլորիս առջև, և այն երգը, որը պատմում էր Նոյան տապանի մասին, որը իջել էր Արարատի գագաթ, և նա իր երգի տեքստում հայտարարեց, որ Արարատը դա Հայաստանն է, և Աստված ստեղծեց Հայաստանը և տվեց մարդկությանը երկրորդ շանսը վերապրելու։ Սիրուն տեքստ էր էլի շատ։ Եվ այդ համերգից հետո ծնվեց նրա մոտ գաղափար, որովհետև մենք նվագում էինք նաև իմ Ադանա ստեղծագործությունը։ Եթե ես թույլատրեմ, նա նորից բառեր կգրի, և այս անգամ ես մի քիչ զգուշորեն
խնդրեցի նրան, իհարկե նա շատ միանգամից, որովհետև նա էլ էր այդպես մտածել, որ երկը պետք է գրվի հայոց ցեղասպանության մասին անպայման, որովհետև Ադանա է կոչվում, եւ մեր համատեղ առաջարկով, այսպես ասած, սկսվեց այդ երկի աշխատանքները եւ օգտվել է հայկական սայթերից, հայկական գրքերից եւ գրել, որպեսզի ոչ մի սխալ թույլ չտա պատմական այդ իրողությունների եւ գրել է տեքստը հայոց ցեղասպանության մասին։ Այնուհետեւ երբ որ երկը ձայնագրվեց, նաեւ նկարահանվեց տեսահոլովակ Եղևանի հուշարձանում, երկը որ արդեն պատրաստ էր, առաջացավ մտահղացում, այդ երկը թարգմանենք աշխարհի տարբեր լեզուներով։ Եվ պարոն Ռոբերտ Նազարյանի նախաձեռնությամբ սկսվեցին այդ աշխատանքները, այսինքն երկը թարգմանվեց աշխարհի 14 լեզուներով, իսկ այսօր երկվում է 14 լեզուներով, սակայն պատրաստ է 17 լեզու։ Even though I am an American, չնայած նրան, որ ես ամերիկացի եմ, my heart is Armenian today. Իմ սիրտը Հայաստանն է պատկանում։ And I stand with my Armenian brothers and sisters. Եվ ես այստեղ գտնվում եմ հայ քույրերի եւ եղբայրների հետ. To tell the world that the genocide needs to be heard about. Որպեսզի ասեմ, որ ցեղասպանությունը տեղի է ունեցել եւ պետք է որ դա դատապարտված լինի. And if we keep silent, եւ եթե մենք ոչինչ չասենք, լրացում պահպանենք, that raises the danger that something like this may happen again. Վտանգ կա, որ միգուցե այսպես մի բան նաև պատահի ապագայում. And it's time for the world to recognize the reality of this. Եվ ժամանակն է եկել, որպեսզի ամբողջ աշխարհը հասկանա, թե ինչ է կատարվել եւ ընդունի ցեղասպանությունը. So it's a great honor for me to be here today. Եվ այսպեսով շատ մեծ հպարտություն եմ զգում գտնվել այստեղ. Maybe Ara said this before, but I want to explain to you how this song came about. After the concert at Sardarapat 2 years ago, I was listening to Ara's music and I was struck very deeply by the music of Adana. And I said to my wife, that is such a beautiful song, and I'm going to write words to this. And I said to her, I believe I must write about the genocide. And the next day, when I met with Ara, I told him that I would like to write another set of lyrics to one of his songs. I didn't even have the opportunity to tell him the name of the song or the subject I was to write about. And at the very moment, Ara interrupted me and said, Dan John, please choose Adana. And please write about genocide. And I knew at that very moment that God was telling me to write the song. In my heart, I know, I think that all people are same family, God's children. Ես գիտեմ, որ բոլոր ընտանիքներ ունեն երեխաներ. No matter if they know it or if they don't. Չնայած նրանք գիտեն այդ ամեն մասին թե ոչ. And nobody should go and kill other people. Ոչ ոք իրավունք չունի գնալ եւ սպանություն կատարել. And therefore I'm as a human being I'm happy and proud to be here with all of you. Եվ որպես ընդհանրապես մարդ ես շատ հպարտ եմ եւ շատ ուրախ եմ գտնվել այստեղ։ And I hope that every work we do with this great team. Ես հավատացած եմ, որ ցանկացած աշխատանք, որ մենք անում ենք այս խմբով, is also a seed for future. Նաեւ կարող ենք համարել մի փոքր սերմ ապագայի համար. Because music and arts is food for all of us. Որովհետև երաժշտությունը եւ ընդհանրապես մշակույթը ինչպես սերմ եւ սերմ է հանդիսանում մեր բոլորիս համար. It's for me it is a remembering of the past.
համար դա անցյալի վերահիշում է։ But also a big celebration to be with all of you here. Եվ դրա հետ մեկտեղ շատ մեծ ուրախություն է գտնվել այստեղ ձեր հետ միասին։ Բարև ձեզ։ Eu vreau să salut poporul Armeniei din partea poporului Republicii Moldova și să vă spunem că noi suntem alături de dumneavoastră. Vă urgiun moldovaiți, hai să vă Քանի որ ես թարգմանիչ չունեմ, այդ իսկ պատճառով, եթե կարելի է, ես կխոսեմ ռուսերեն։ Մեզ համար մեծ պատիվ է այս նախագծում մասնակցելը։ Առաջին հերթին դա շատ լավ միտք է, շատ լավ մտահղացում է, որի հեղինակը Ara Gevorgyan-ն է։ Կայացնել այնպիսի նախագիծ, որտեղ տարբեր լեզուներով կերկվի այն մասին, որն իր բնույթով համամարտկային է, այն մասին, որ ողբերգությունը չի կարող լինել մեկ ազգի ողբերգություն, ողբերգությունը դա համազգային երևույթ է։ Մեր ժողովրդների միջև շատ ընդհանուր բան կա, մեր պատմությունների միջև, Մոլդովայի և Հայաստանի ժողովրդների միջև։ Եվ այդ մեծ ընդհանրություններից է պայքարը անկախության համար, պայքար սեփական ազգի համար, պայքար երեխաների և ընտանիքների ապագայի համար։ Ես ուզում եմ ասել, որ մեր մեջ կա ընդհանուր Արա։ Դա բազմիցս ասել եմ, և այսօր ուզում եմ կրկնել։ Դա երաժշտությունն է, որը մեզ սովորեցնում է սիրել։ Դա երաժշտությունն է, որը մեզ սովորեցնում է ատել թշնամու։ Դա երաժշտությունն է, որը մեզ սովորեցնում է գնահատել մեր արմատները։ Եվ այդ երաժշտության ներքո դաստիարակել սերունդներին։ Գլխավորն այն է, որ դա բխում է սրտից։